Հայ իրանական մաքսային գործակցությունը խորանում է նաև տեղեկատվության փոխանակման հարթակում։ Հստակ հանձնարարական կա էլ ավելի ակտիվացնել համագործակցությունը։ Իրանում պեկնախագահը եւ Իրանի մաքսային ծառայության ղեկավարը նոր ընթացք տվեցին տվյալների փոխանակման գործընթացին, պայմանավորվեցին կարճ ժամանակում աշխատանքը ավարտին հասցնել։ Ապրիլյան հանդիպումից 1 ամիս շանցած երկու երկրների կառույցները նախաստորագրեցին ուղևորների, տրանսպորտային միջոցների եւ ապրանքների միջազգային տեղափոխման վերաբերյալ էլեկտրոնային տվյալների փոխանակման արձանագրությունը։ Արձանագրության հիմնական նպատակը երկու երկրների գործարարների համար ապրանքների տեղափոխման գործընթացը դյուրացնելն է, ինչը կնպաստի Իրանի եւ Հայաստանի միջև տնտեսական փոխգործակցության ակտիվացմանը։ Մաքսային մարմինների միջև տվյալների փոխանակումը կամրապնդի Հայաստան-Իրան առևտրային հարաբերությունները։ Միմյանց փոխանցվող տվյալները կծառայեն նաև ռիսկերի կառավարման ժամանակակից գործիքների կիրառմանը։ Հնարավորություն կտա սահմանահատման եւ մաքսազերծման գործընթացները մի քանի անգամ ավելի արագացնել եւ ավելի հեշտացնել մեր տնտեսվարող սուբյեկտների համար։ Արդեն սկսվել է նաև Մեղրի սահմանային անցակետի արդիականացման ծրագիրը։ Ավարտին մեր երկրի հարավային դարպասները կհամապատասխանեն միջազգային առաջատար չափանիշներին։ Իսկ դա նշանակում է բարենպաստ պայմաններ բիզնեսի եւ ապրանքաշրջանառության համար, նաեւ ուղևորների դյուրին տեղաշարժ սահմանին։ Լիլիթ Ասլանյան, ժամը դարձական։